Ծովից ծով էինք քարտեզի վրա, բայց մեզ կամեցին, սարկեցին մի բուռ։ Որոշել էին, որ մի հայ մնար, որ այն էլ լիներ լոկ թանգարանում։ Ու սկսեցին ջարդել, կոտորել, հայի գանգերով բլուր սարքեցին։ Համայն աշխարհի աչքերի առաջ հայ դիակներով Եփրատը լցրին։ Ծանկուն էր մեր ազգի հոգին, մեզ չէր հաղթել պարսից շահ անգամ։ Ոտքի էր կանգնում ամեն հարվածից, ոտքի էր ելնում նոր ուժով լցված։ Մովսես Սիլիկյան, նժդեհ ծնվեցին, մեր գերբի ներքո պայքարի ելան։ Դրո Բաղրամյան ծնաց հայ ազգին, ծնկի չբերեց ոչ մի յաթաղան։ Արապատի ահե մարտերու աստար կանգնեցինք մեր հողի վրա։ Ութեկուզ մի բուռ, ութեկուզ մաս, բայց մենք մնացինք քարտեզի վրա։ Ու հորովել ենք, ու պանդողտ կռունկ, մի զանգակատուն անլռելի։ Աշխարհի առաջ մի եռագույն ենք, մի եռագույն ենք հայերով լի։